Jelani նրանով մտածում է աղքատի ուտնանկի մասին։ Փորձանքի օրը Տերը կփրկի նրան։ Տերը կփրկի ու կպահպանի նրան։ Երանելի կդարձնի երկրի երեսին։ Եվ չի մատնի նրան իր թշնամիների ձեռքը։ Տերը նրան կօգնի տառապանքի մահճում, և նրա անկողինը ամբողջովին կմաքրի իր հիվանդությունից։ Ես ասացի. Տեր, ողորմիր ինձ, և բուժիր անձը իմ, ես մեղանչեցի քո դեմ։ Թշնամիներս չարությամբ ասացին իմ մասին. Երբ պիտի մեռնի նաև նրա անունը ջնջվի։ Ինձ այցելության եկողը դատարկ բաներ էր խոսում իր սրտում, անօրենություն կուտակում իր մեջ, դուրս էր գալիս և նույն բանն էր պատմում. Բոլոր թշնամիներս քրթմնջեցին իմ մասին և չարիք նյութեցին իմ դեմ։ Նրանք անօրեն խոսքեր բարդեցին ինձ վրա։ Ով ննջում է, միթե այլևս հարություն չի առնի։ Անգամ իմ բարեկամ մարդը, որին ես վստահում էի և որը ուտում էր հացն իմ, հաճախակի իմ դեմ խաբեություն գործեց։ Բայց դու Տեր, ողորմիր և ոտքի կանգնեցրու ինձ, որ հատուցեմ նրանց։ Եթե թշնամիները չչարախնդամ ըրաս, դրանից ես կիմանամ, որ բարեհաճ ես իմ հանդեպ։ Դու իմ անմեղության համար ընդունեցիր ինձ և հավիտյան հաստատեցիր քո առջև։ Օրհնյա լինի Տեր Աստվածը Իսրայելի հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Ամեն։